իրավական շփոթ։ Ինչ իրավիճակ կարող է ստեղծվել քրեական դատավարությունից կասկածելի կարգավիճակի դուրսբերումը, օպտիմալացում թե նոր խնդիրներ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Ինչ իրավունքներ ունեն վարորդները ճանապարհային ոստիկանության տեսուչի հետ շփման ժամանակ եւ ինչի մասին է վկայում վիճակագրությունը։ Մասնագետների դիտարկումները։ Քրեական դատավարության նոր օրենսգրքով կասկածյալի կարգավիճակ չի լինի։ Քնիչները կարող են երկընտրանքի առջև կանգնել, անձին որպես վկահարցակ քննել, երբ նա ստիպված կլինի նույնիսկ իր դեմ ցուցմունք տալ, թե ձերբակալել, որպեսզի նա կարողանա օգտվել իր լռելու և իր ու մերձավորների դեմ ցուցմունք չտալու իրավունքներից։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Քրեական դատավարության նոր օրենսգրքով կասկածելի կարգավիճակ այլևս չի լինի։ Այս օղակի դուրսբերումը կարող է հանգեցնել մարդու իրավունքների խախտման։ Իրավագիտության դոկտոր Արթուր Ղամբարյանը նշում է, որ ներկայիս գործող օրենսդրությամբ էլ կան խնդիրներ։ Անձին կասկածելի կարգավիճակ տալու համար պետք է դատական հարկադրանքի որևէ միջոց կիրառվի։ Իսկ պրակտիկայում հաճախ են հանդիպում իրավիճակներ, երբ կասկածելի կարգավիճակ տալու համար բավարար հիմքեր չկան, սակայն անձին կատարված հանցագործության հետ իր կապի մասին հարցեր պիտի տրվեն։ Շատ դեպքերում ձևավորված պրակտիկա կա քնչական առանձին ստորաբաժանումներին, որտեղ որ հիմք ընդունելով վճռաբեկ դատանի նախադեպային դիրքորոշումը նշված հարցի վերաբերյալ, թեև անձին հարցակնում են որպես վկայ, սակայն բոլոր մեղադրական ուղղվածության հարցերի ժամանակ նրան պարզաբանում են, որ իրավունք ունի օգտվելու մեղադրյալի բոլոր իրավունքներից, այդու նաև պաշտպան ունենալու իրավունքից։ Ընդ որում նման դեպքում, նշված դեպքում անձը չի զգուշացնում նաև ցուցմունք չտալու կամ ցուցմունք տալու համար նախատեսված քրեական պատասխանատվություն։ Սակայն վերը նկարագրված պրակտիկան ոչ բոլոր քնչական ստորաբաժանումների կողմից է կիրառվում, այսինքն չկա համակարգային մոտեցում, որը կարող է հարցին վերջնական լուծում տալ։ Իսկ նոր օրենսգրքի ընդունման դեպքում Արթուր Ղամբարյանի խոսքով չլուծված խնդիրը կարող է խորանալ։ Գործող օրենքը գոնե ինչ-որ մի տեղ այդ հայացողությունը երկու հակասական իրավիճակներ լուծում նախատեսում էր։ Իսկ հիմա մենք ասում ենք, գիտեք, պետք է որպես մեղադրյալ ներգրավի, կամ էլ պետք անի ձերբակալված անձ, որ ինքը օգտվի համտասխան իրավունքներից։ Ես կարծում եմ, որ մենք ունենում ենք, այո, այստեղ կունենանք խնդիր, եթե այդ սուբյեկտին մենք հանելով այլ ընտրանքային լուրջ մեխանիզմեր մենք ըստ էության չենք նախատեսում։ Իրավագիտության տեխնացու դոցենտ Ալեքսանդր Սիրունյանը, սակայն, կողմ է այս փոփոխությանը եւ այլ դրական քայլը համարում։ Իմ կարծիքով ոչ մի խնդիր չի առաջացնի, ճանապարհն են առաջացրել, որին ես վնաս չեմ տեսնում։ Մտարբերությունը ինչու՞մ է, վկան դարավ կասկածել, թե վկան դարավ մեղադրել։ Այսինքն բավարար հիմքեր պետք է լինեն, որ ինքը դառնա մեղադրել։ Այս միջանկյալ փուլի իմաստը չկա։ Իսկ այն դիտարկմանը, թե հնարավոր է որպես վկա ծանցված անձին ստիպված լինեն կամ ձերբակալել, որպեսզի օգտվի լռելու իր և մերձավորների դեմ ցուցմունքներ չտալու և այլ իրավունքներից, կամ էլ նրան հարցակնել որպես վկա և նա ստիպված կլինի ցուցմունքներ տալ նաև իր և իր ազգականների դեմ, Ալեքսանդր Սիրունյանը պատասխանեց. Վերջի ժամանակաշրջանում, ասեմ ձեզ, այդ սրամիտ քայլերը իրավապահները վաղուց չեն անում։ Իմ պրակտիկայում որ չի հանդիպել, ավելին ձեզ ասեմ, հակառակն է հանդիպել։ Այ վերջերս մի քանի ամիս առաջ մեր վստահորդների, ում 3-ին, քննիչը ծանոցագիր էր ուղարկել։ Հրավիրում եք, ես ինչ քնչական բաժին, որպես կասկածյալ հարցակնվել։ Ում ուղարկել է պոչտով։ Զանգեցի, ասեցի իմացել եմ, ասես բանը ուղարկել, հիմա բերեմ ինչ տարբերություն, ասես չի, ասես պարոն Սիրունյան, թող պոչտայով ստանան, ես ծանոցումը ստանամ, որ իրանք ստացել են։ Այդ օրը եկեք հարցակնության, ավելի շուտ պետք չէ։ Վաղուց չեն անում, կանչեն վկայեն գողանան բերեն ու տեղում դառնա կասկածյալ։ Ճանապարհային ոստիկանների և վարորդների փոխհարաբերությունները գնալով զարգանում են։ Փաստաբանների խոսքերով վարորդները դառնում են ավելի զգոն և իրավագիտակից, իսկ ոստիկանությունը փոխում է իր գործելաոճը։ Վարորդ և տեսուչ փոխհարաբերություններին են անդրադարձել փաստաբաններ Նիկոլայ Բաղդասարյանն ու Արամ Ասկիվիրյանը, Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Եթե վարորդը թույլ է տվել ճանապարհային երթևեկության կանոնների խախտում, սակայն ոստիկանը կամ գտնվել է մեքենայից դուրս, կամ էլ ոչ պատշաճ կարգով է կանգնեցրել իրավախախտ վարորդին, ապա սա դեռ չի նշանակում, որ վարորդը կարող է պատասխանատվության չի ենթարկվել իր արարքի համար։ Եթե երթևեկության կանոնների խախտում եք դուք թույլ տալիս, սակայն ոստիկանը եւս չի պահպանում վարչական իրավախախտումների մասին օրենքով նախատեսված իր պահանջները կամ ոստիկանության մասին օրենքով իր պահանջները, դա նշանակում է միայն այն, որ դու թույլ եք տվել ճանապարհային կանոնների խախտում, բայց ոստիկանը իր հերթին եւս խախտել է որոշակի օրենքներ, որի համար նախատեսվում է որոշակի պատասխանատվություն։ Իրավիճակը փոխվում է, երբ ոստիկանը կանոնների խախտումը նկարահանած չի լինում։ Խոսքը վերաբերում է ամեղության կանխավարկածին, հա, եթե ոստիկանը պարտավոր ապացույցների հիման վրա ապացուցի ձեր իրավախախտման փաստը։
Նախկին իրավախ վարչական իրավախախտումների մասին օրենսդրությունը չէր նախատեսում այդ համեղության կանխավարկածը որպես սկզբունք, սակայն ներկայիս օրենսդրությունը դա նախատեսում է, որ վարետրիական ստողմարմը պետք է պաշտպանի ապացույցների հիման վրա ձեր իրավախախտումը ապացուցի, այսինքն միայն այն հանգամանքը, որ ոստիկանատեսելը այդ իրավախախտումը բավարարի, ինքը պետք է նաև ներկայացնի ինչպես քրեական գործերով, այդպես էլ վարչական գործերով համապատասխան ապացույցներ ձեր խախտման փաստը հաստատելու համար։ Փաստաբան Արամաս Կիվիրյանի խոսքերով ներկայումս վարորդ ճանապարհային ոստիկանության տեսուչ փոխհարաբերությունները որոշակի զարգացում են ապրել դեպի դրական կողմը, որն էլ ըստ պարոն Կիվիրյանի ամենևին էլ պայմանավորված չէ ոստիկանության համակարգի բարեփոխումներով։ Ուղղակի հասարակության իրավագիտական մակարդակի արդյունքն է դա իրականում, որովհետև հասարակության իրավագիտական արդյունքում տեղի ունեցել համապատասխան փոփոխություններ, այսինքն ոստիկանությունը նաև հասկացել է, որ այլևս չի կարող աշխատել այնպես, ինչպես աշխատում էր առաջ։ Փաստաբանը հասարակական իրավագիտական մակարդակի աճի հետ փոխկապակցում է նաև այն հանգամանքը, որ ներկայումս ճանապարհային ոստիկանության տեսուչների կողմից կազմված ակտերը թվային հարաբերակցությամբ ավելի շատ են բողոքարկվում, ընդ որում վարորդները ներկայումս վիճարկում են ոչ միայն տեսուչների կողմից կազմված ակտերը։ Այս ուղղությամբ մենք ունենք նաև դատական հայցեր, որոնք, այսինքն հայցեր, որոնք ներկայացված են դատարան, որտեղ հենց վիճարկվում են ուրեմն տեսանակարանող և լուսանակարանող սարքերով իրականացված այս ենթադրյալ ուրեմն իրավախախտումները, որոնք իբր արձանագրվել են և որակվել են որպես իրավախախտում, չնայած մենք գտնենք, որ դրանք իրավախախտում չեն։ Փաստաբանները նաև արձանագրում են, որ աճել են նաև դեպքերը, երբ ճանապարհային ոստիկանությունը, տեսնելով իր սխալները, վերացնում են նշանակված վարչական ակտերը։ Ահա այն ժառանգած իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։